Անդրոցուններին ընդհանուր կառավարությունը առանձնահկացման ու քննարկման միջազան որոշել է 70-ից 97%-ով բարձրացնել ոստիկանների աշխատավարձը։ Ըստ նախագծի ՊՊԾ դասակների նոր ընթնող, ոչ ավելի 5 տարի աշխատանքային կամ ձին ծառայության ստաժով շարային կրծեր տեսուչների աշխատավարձը կդառնա 320.000 դրամ, ներկայիս 190.552 դրամի փոխարեն, այսինքն մոտ 70% դոքոս, ոստիկանության լեյտենանտի կոչումով 2-ից 5 տարվա զինծառայության ստաժով բարեկե ամսական աշխատավարձը նախատեսվում է ճամանել ամսական 42181 դրամ, ներկայիս 198565 դրամի փոխարեն, այսինքն ավելի քան 100%-ով։ Ինչուհենց ոստիկաններին ու եւ մի այն ոստիկաններին Ազգային Ժողովի ԲՀԿ խմբակցության падգամավոր Նաիրա Զորաբյանն այս որոշման մեջ տեսնում է հատուկ ուղերձ։ Հստ զորաբյանի այդ այսպես կոչված պարկային ոստիկանության ծառայողները արժանացել են անդիմադիրներին վերահսկելու բողոքի խաղակցաները ծրելու եւ անդիմություն գործողությունները խոչընդոտելու համար։ Նիկոլ Փաշինյանը փորձում է այն ինստիտուտները, որոնք ապահովելու են ի այսպես ասեմ քարոզար շաբային իր անվտանգությունը այդ ինստիտուտների աշխատավարձերը բարձրացնել ես կրկնում եմ հայաստանում բարձր եւ արժանապատիվ պիտի լինեն բոլորի աշխատավարձերը Պատգամավոր Զորաբյանը վստահեցնում է թե իշխանությունն այդքանով որևէ միտում չի ունեցել, ապա ինչու չի բարձրացրել օրինակ բուժաշխատողների աշխատավարձերը, որոնք 1 ամբողջ տարի ցարաբեռնված աշխատել են համայնավարակի պայմաններում Խորթարանական միուս ընդդիմադիր խմբակցության լուսավոր Հայաստանի падգամավոր Գևորգ Գորգիսյանն էլ հարցադրում չի անում, այլ հաստատապես ընդգծում է, նախ ընտրական եւ ընտրական ժամանակաշրջանում իշխանությանը պետք է լինելու ոստիկանների հավատարմությունը դրա համար էլ աշխատավարձ են բարձրացնում։ Ցանկացած բռնապետական հակում ունեցող ռեժիմին միշտ պետք են հավատարիմ ոստիկաներ՝ երևի սրաները ուխած իրենց քալին։ Իմ քայլական աջակցամարներն էլ խուսանავում են հստակ պատասխանից եւ հարցահම්տորեն շրջանցում են։ Իշխող ուժի աջակցամար Հայկ Կոնջորյանը վստահեցնում է, որ իրենց համար բոլորը հավասար են ու տարանջատումները միայն քաղաքական շահարկումների նպատակ են հետապնդում։